Ես ճգնաժամի պայմաններում մենք պիտի վերանայենք մեր գործիքները եւ մեր արագությունը ներդրումային առաջարկներին արձագանքելու։ Սա պետք է լինի մեր ուրակարգի կարևոր հարցերից մեկը, որ մենք համոզվենք, որ ներդրումային առաջարկները հատկապես ետ ճգնաժամային շրջանում պատշաճ արագությամբ եւ պատշաճ մակարդակով քննարկելու ենք։ Այսինքն խնդիրը հետեւյալն է. ներդրումային առաջարկներին մեր արձագանքի արագությունը, որակը պետք է իական փոփոխությունների ենթարկվի, եւ դա կենսական պահանջ է մեզ համար։